Տեսեք, ժողովուրդ, մենք արդեն Հռոմի երկաթուղային կայարանում ենք ու արագընթաց գնացքներով գնալու ենք Ֆլորենցիա։ Էս մեր գնացքը։ Տեսեք։ Հիմա մեր խմբի մասնակիցներին կտեսնեք։ Ահա։ Այս սենց։ Ժողովուրդ, ոնց եք, լավ եք։ Այս սենց։ Այս սենց գնացքում, ահա։ Այստեղ էլ խանգարում ա ինձ, ինչ ես ուզում, թող անցնեմ։ Ահա։ Այս սենց գնացքի մեջ, Հռոմից գնում ենք Ֆլորենցիա, արագընթաց գնացքով։ Ֆլորենցիայում թույն վիդեոներ եք նայել։ Մենք արդեն Ֆլորենցիայում ենք, դուրս ենք եկել երկաթգծի կայարանից։ Էս մեր խումբը հələ նայեք ինչ մեծ ա, մեր գիդը, Սվիտուլկա, привет։ Եվ մենք տեսեք ինչ թույն տեղերում ենք հայտնվելու Ֆլորենցիայում, Իտալիայում։ Այո, սա Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպված Սպոյի հետ Իտալիա խմբային տուրն է, և մենք հեքիաթային Ֆլորենցիայում ենք, համաշխարհային վերածննդի ամենակենտրոնում։ Միայն տեսեք, ժողովուրդ, թե ինչ է կատարվում մեր շուրջբոլորը, թե ինչ քաղաք արվեստանոցում ենք հայտնվել։ Ֆլորենցիայում ամեն վայրկյանը կարծես սիրո մի կաթիլ լիներ, ամենուր ժպիտներ, փայլող աչքեր և իհարկե անկրկնելի արվեստ և մշակույթ, չէ՞ որ սա Իտալիան է, Ֆլորենցիան։ Ահա հասանք ամենակարևոր վայրը, Գեղարվեստի ակադեմիա, թե ինչու ամենակարևորը կիմանաք վայրկյաններ անց, իսկ այս պահին հիացեք, վայելեք համաշխարհային գլուխգործոցները։ Դե ինչ, ժողովուրդ ջան, մենք Ֆլորենցիայում ենք խմբով, Իտալիա խմբային տուր Miracle Tour Travel Սպոյի հետ Իտալիա, ու Ֆլորենցիա քաղաքում իհարկե ամենաֆանտաստիկ վայրը դա Գալերի Ակադեմիան է, որտեղ և մենք հենց հիմա ներսում գտնվում ենք, սա Միքելանջելոյի սրահն է, որտեղ որ ամբողջովին Միքելանջելոյի գործերն են, և այստեղ նայեք, Միքելանջելոյի գլուխգործոցը, համաշխարհային արձանը, Դավիթը մեր առջև է, և ես ուզում եմ այս պահին թեքեմ և դուք ինքներդ տեսնեք սեփական աչքերով։ Ակադեմիան ստեղծվել է մոտ 500 տարի առաջ և հենց այստեղ է որոշվել ցուցադրել Ֆլորենցիայի բոլոր արվեստագետների ամենահայտնի աշխատանքները՝ Ջամբոլինի, Բոտիչելլի, Ֆիլիպպինո Լիպպի, Պերոգինո, Բարտոլինի։ Այստեղ է նաև Լուիջի Չերուբինի կոնսերվատորիայի հնագույն երաժշտական գործիքները։ Շարունակում ենք մեր էքսկուրսիան, հայկական գերբը, ահա, Ֆլորենցիայում ու հələ խմբին նայեք, այսենց երկու զբոսավարներով մեծ խմբով Ֆլորենցիայում ենք։ Վերջապես հասնում ենք Իտալիայի ամենահայտնի տաճարներից մեկի՝ Սանտա Մարիա դել Ֆիորեի մոտ։ Տաճարը կառուցվել է մոտ 800 տարի առաջ և հենց այս տաճարն է, որ ունի աշխարհի ամենամեծ աղյուսե գմբեթը, որը մինչև հիմա գիտնականները փորձում են բացահայտել։ Տաճարում կարող է տեղավորվել միանգամից 30,000 հավատացյալներ։ Մինչև երեկո վայելում ենք Ֆլորենցիան, ամենուրեք մշակութային կոթողներ, վերածննդի ժամանակահատվածի շինություններ և աներևակայելի մթնոլորտ։ Եվ պատկերացրեք, այս ամենը վայելում ենք Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպված Սպոյի հետ Իտալիա խմբային տուրով։ Մոտենում ենք երկաթգծի կայարանին, որտեղ մեզ սպասում է ևս մեկ գնացք։ Եվս մեկ գնացք Ֆլորենցիայից, հիմա էլ գնում ենք Պիզա, գնացինք։ Երկու հարկանի հարմարավետ գնացքը մեզ է սպասում, ընդամենը 50 րոպե և մենք Պիզայում ենք։ Դե ինչ, մենք արդեն Պիզայում ենք, սա հայկական գերբն է, Miracle Tour Travel Սպոյի հետ Իտալիա խմբային տուր ու ժողովուրդ, հենց հիմա տեսախցիկը թեքում եմ ու տեսեք, հրաշալիք, եւս մեկ հրաշալիք Իտալիայում։ Մենք Պիզայում ենք։ Ma una volta in più che cosa può cambiare nella vita mia? Այո, եւս մեկ երազանք ամբողջ խմբի եւ ինձ համար։ Աշխարհի հրաշալիքներից Պիզայի աշտարակը մեր բոլորի աչքերի առջեւ է։ Ահա հենց այսպիսին էր Իտալիա խմբային տուրի երրորդ օրը մեր մասնակիցների համար։ Se tu non arrivi, non esisto, non esisto, non esisto.